Պատերազմյան իրականության մեր օրյա մարտահրավերները կանեցնում են նոր լուծումներ եւ միջոցներ փնտրելու խնդրի առջեւ։ Յուրաքանչյուր օր եւ ժամ կատարում են հետազոտություններ եւ մշակում սպառազինության եւ զինտեխնիկայի գիրառման նոր մեթոդներ, արդիականացման նոր ուղղություններ։ Առաջիկա մի քանի րոպեների ընթացքում խոսենք այս մասին։ Սարը պատերազմը 2019 թվականին երկու գերտերությունները շարունակում են միջմարտցամաքային բալիստիկ միջուկային սպառազինություն գրող ռազմական տեխնիկայի նոր նմուշների ստեղծման եւ արդիականացման աշխատանքները։ Ամենամեծ օվկիանոսում ապրիլի 23-ին ռուսական արտադրության Բելգրադ Սուզանավը անցավ օվկիանոսային առաջին փորձարկումները։ Տեսնել ամեն ինչ շարունակում է ցամաքային եւ օթային սպառազինության տեսադիտարկման արդի սարքավորումներով համալրումը։ Եվ վերջում նոր ուղղաթիռ ամերիկյան օդուժի համար՝ լեգենդար Black Hawk-ի հավանական իրավահաջորդը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը այժմ քննարկում է Բորոյի նախագծի երկու միջուկային սուզանավերի կառուցման ծրագիրը։ 10-ի հաղորդմամբ սուզանավերը սպառազինված են լինելու մեծ հեռարության թևավոր հրթիռներով։ Նոր նախագիծը ստացել է Բորեյկա կոդային անվանումը։ Սուզանավերի տեխնիկական հնարավորությունների մասին տեղեկություն դեռևս չի հաղորդվել։ Հավելենք, որ Բորեյի նախագծի տարբեր մոդիֆիկացիաներ եւ կառուցված սուզանավերի թիվը Ռուսաստանի Դաշնության ռազմածովային ուժերում այժմ կազմում է 8-ը։ Ինչ վերաբերում է թևավոր հրթիռներ գրող սուզանավերին, ապա ռազմածովային ուժերի կազմում գործող մարտական մեքենաները որպես կանոն պատկանում են երկու տեսակ Անթեի և Յասեն, համապատասխանաբար 24 և 32 հրթիռ կրելու հնարավորությամբ։ Ամերիկայի Մեծ Նահանգները շարունակում է աշխատանքները նոր ծերունդի ստրմբակոչի ստեղծման ուղղությամբ։ Ռազմաթային ուժերի ներկայացուցիչի խոսքերով 2021 թվականին ինքնաթիռը օդ կբարձրանա։ B-21 Raider-ը ցան ստրատեգիական ռմբակոծիչ է, կառուցված Flying Wing տեխնոլոգիայով։ Թռչող սարքը կարող է կրել ինչպես միջուկային, այնպես էլ միջմարտցամաքային հրթիռներ։ Տեխնիկական նորարությունները չեն շրջանցել նաև ինքնաթիռի կառավարման համակարգը։ Նոր թռչող սարքը ղեկավարվում է ինչպես օդաչուների, այնպես էլ հեռակառավարման միջոցով։ Ամերիկայի Մեծ Նահանգների ռազմաթային ուժերը պլանավորում են համալրելու շարքերը շուրջ 100 միավորից ինքնաթիռներով, որոնցից յուրաքանչյուրի արժեքը կկազմի 641 միլիոն դոլար։ Ամենամեծ սուզանավը, Popular Mechanic լիատվակայքը, հենց այսպես է անվանակոչել ռուսական արտադրության նոր Բելգրադ սուզանավը։ Ըստ պարբերականի, հսկայական ստորջրյա սարքավորման մարտական առաքելությունների լայն սպեկտրի մեջ է մտնում նաև Poseidon տեսակի հերա ռազմավարական միջուկային տորպեդների կրման և կիրառման հնարավորությունը։ 600 ոտնաչափ երկարությամբ սուզանավի ջրատարությունն ավելին է, քան առաջին համաշխարհային պատերազմի ժամանակաշրջանի հսկայական նավերին, իսկ սուզման հնարավորությունը գերազանցում է 500 մետր։ Այս ստորջրյա տեխնիկան պատկանում է Oscar 2 դասի սուզանավերին։ Ավելին, Բելգրադը չի դասում ոչ բալիստիկ քրթերակիր, ոչ էլ հարձակողական տեսակի սուզանավերի շարքին, այլ համարվում է հատուկ նշանակության սուզանավ։ Ըստ մի շարք պարբերականների, Բելգրադը կառուցման ավարտից հետո կազմելու է ռուսական հիդրոակուստիկ հետախուզական հարմոնիա համակարգի մասը։ Մեկ այլ տեսակետով ստորջրյա տեխնիկան կրելու է իր վրա լոշարիկ տեսակի մինի սուզանավ և հանդիսանալու է ստորջրյա մարտերի թատերաբեմում Մայրնավ։ Ավելենք, որ ապրիլի 23-ին սուզանավը անցել է առաջին փորձարկումները։ Նախորդ դարի ռազմական գործողությունները ապացուցեցին, որ ինչպես ցամաքային, այնպես էլ օթային ստորաբաժանումների համար առաջնային է 360 աստիճան շարավիղով տեսանելիությունը։ Այժմ էլ այդ խնդիրը դեռևս չի ստացել համալիր լուծում, սակայն օրերցօր առաջ են քաշում տեսադիտարկման սարքավորումների արդիականացման բազում ուղիներ։ Վերջին նորություններից այս թեմայով V280 վալորդ թռչող սարքի նոր համակարգը, որը հնարավորություն է տալիս կատարել տեսադիտարկում բոլոր ուղություններով։ Համակարգը գործում է 6 տեսախցիկների շնորհիվ, որոնք տեղադրված են համապատասխանաբար թռչող սարքի երկուական դիմային և պոչային հատվածում և մեկական ինքնաթիռի ներքևում և վերևում։ Դիտարկման այս համակարգը V280-ը փոխարել է ամերիկյան F-35 կործանիչից։ Համակարգը միացնում է բոլոր 6 ինֆրակարմիր տեսախցիկների պատկերը, տալով մեկ միասնական պատկեր, որի վրա բացի ամբողջ շրջակա միջավայրը առանձնացված են հյուրային և հակառակորդի ուժերը։ Համակարգը թեթև է և կարող է կիրառվել բազում թռչող սարքերի վրա։ Մեկ այլ նորություն, սակայն արդեն ցամաքային ուժերի համար, մասնավորապես զրահտանկային ստորաբաժանումների, BAE Systems ընկերության նախագծած համակարգը կոչված է լուծելու տանկային ստորաբաժանումների հիմնական խնդիրներից մեկը, այն է՝ դիտարկման սահմանափակ շարավիղը։ 4 տեսախցիկները ապահովում են տանկի շրջակայքի 360 աստիճանի դիտարկում։ Տեսախցիկները համալրված են ինֆրակարմիր գիշերային տեսանելիության և ջերմային ռեժիմներով, ինչը թույլ է տալիս մարտվարել ինչպես գիշերային, այնպես էլ վատ եղանակային պայմաններում։ Ավելին, նոր համակարգերը ունակ են զգուշացնել զրահտեխնիկային սպառնացող տանկների մասին։ Տեխնիկայի պաշտպանության ակտիվ համակարգերի հետ գործածության դեպքում MVP-ն բազմակիորեն կարող է բարձրացնել տանկին կենսունակությունը։ Ամերիկյան ռազմաարդյունաբերական համալիրի երկու խոշոր ներկայացուցիչներ Սիկորսկին և Բոինգը օրերս ներկայացրեցին համատեղ աշխատանքների արդյունքը։ Խոսքը SB1 Defiant-ի մասին է։ Բազում փորձագետների կողմից նոր ուղղաթիռը հաճախ անվանում են լեգենդար Black Hawk-ի իրավաճորդը։ SB1-ը հագեցած է ինժեներական նորարարական լուծումներով, շարժիչ մեխանիզմները այստեղ հիբրիդային են։ Այլ կերպ ասած, այն ոչ միայն օժտված է մի առանց պտուտակային մեխանիզմով վերտիկալ թռիչքի համար, այլ նաև հրող պրոպելլերով ընթացքի արագացման համար, որպես արդյունք նոր ուղղաթիռը 100 միլի ժամով գերազանցում է Black Hawk-ին արագությամբ, զարգացնելով 280
67 միլիոն մարդկություն։ Ուաթիրի հիմնական անձնակազմը 4 հոգի է, բացի այդ այն կարող է տեղափոխել մինչև 12 զինծառայող։ Նորարական լուծումներով հագեցած ուղղաթիռը այժմ ասում են դաշնային փորձարկումներ։ Այսքանն էին զինանոցի դիտակետում հայտնված ռազմական ոլորտի վերջին նորությունները։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, խաղաղությունը տրվում է նրան, ով պատրաստ է պատերազմին։